Kristallayn, Hamovcur, Patmakan Aghpyurits. Անդորում։ Վերջին 18 թվականից հետո Ադրբեջանի պաշտպանական բյուջեն աճել է 5 անգամ։ 3 էլ այդ, 3 չարաճրվել եւ հաշվել։ 5 անգամ։ Հա, 5 անգամ։ Հիմա նորից իր ռեզերվներից, քանի որ 1.6 անգամ ավելացել է նավթի արտահանումը, 2-3 անգամ գազի արտահանումը Ադրբեջանի միջոցով դեպի Եվրոպա, ապա զայացիչ այդ միջոցներից նաևս 2 միլիարդ դոլար է տրամադրում նոր արդիական զենքեր գնելու համար։ Այն դեպքում, որ Հայաստանի Հանրապետությունը ընդհանրապես արդեն 3 տարի է զենք չի գնում։ Բանակը այսօր տրվում է նախկին իշխանությունների ձեռքբերած զենքերով եւ զինամթերքով եւ հայ զինվորի հերոսական ոգով եւ հերոսական, արդեն զինվորը, ես խոսում եմ սպաներից մեկի, ասում եմ լավա մեռնենք, ոչ թե այդպես անպատիվ ապրենք։ Այի բանակում այդ հոգեբանությունն է, այդ հոգեբանությունն է բանակում, լավ է մեռնենք, ոչ թե այդպես անպատիվ ապրենք։ Դուք նկատել եք, որ Հայաստանում փողոցում արդեն զինվորական համազգեստում մարդ շատ քիչ է տեսնում, որտեղ մարդիկ ամաչում են զինվորական համազգեստ հարցել։ Այո, Նիկոլ Փաշինյանն արեց։ Գիտեք, հունական մի հատ ասացված կա, ասում է, եթե թուրք խոսում է խաղաղության մասի, ուրեմն պատերազմ է լինելու։ Թուրք Նիկոլը հենց խոսում է խաղաղության մասի, պատերազմ է լինելու։ Ալիևը հենց խոսում է խաղաղության մասի, պատերազմ է լինելու։ Ընդ որում, Ալիևը ծրագրել է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում 62 գյուղերի կառուցում։ Եվ Վաշինգտոնյան բանակցությունները ընդհատվել են հենց միայն նրանով, որ այդ 62 գյուղերին համաձայնություն չի տրվել, որտեղ դա Հայաստանի խաղաղ էթնիկական օկուպացիան է Ադրբեջանի կողմից։ Ընդ որում, տրամադրել է 1.5 միլիարդ դոլար այդ գյուղերի կառուցման համար։ Այնքան, որքան Թուրքիան տրամադրել է Երևանում 12 թաղամասերի շինարարության համար։ Դեզեք ինչպեսի զուգահեռն է եւ ինչպեսի համատեղ գործողություն Թուրքիա եւ Ադրբեջանի միջեւ Նիկոլի հետ համատեղ։ Եվ այսօրվա մարտական գործողությունները հայ զինվորի հերոսական պայքարն էր ընդդեմ Նիկոլի եւ ընդդեմ Ալիևի։ Ես այսպես կարող եմ նշել։ Շարունակեմ։ Այդ պարագայում երբ մեր բանակ ունի հսկայական ֆինանսական միջոցների կառույց, 37 միլիոն դրամ են հատկացվում կոմպյուտերներ գնելու համար վարչապետի աշխատակազմի համար։ Այն պարագայում, երբ մեր բանակ ունի զենքի զինամթերքի գնման կարիք, միայն վերացական ապահովման համար 100 միլիարդ դրամ է ծախսվել միայն այս տարի գնումների համար, տարբեր թուղթ, տանակ, գրիչ գնումների համար։ Դիրքերը կահավորված են զրոյական աստիճանի, միայն բահով փորված խրամատներ են, առանց պաշտպանական որևէ ինժեներական կառույցների։